ցանկացած ուրեմն կանոնի խախտման հետ կապված կա դրա հետագա հետևանքները։ Հոկտեմբերի 1-ից կամ անձը պետք է երկու շաբաթը մեկ անգամ հավաստի իր վարակակիր չլինելու փաստը, իսկ դա արվում է ՊՇՌ թեստի բացասական պատասխանով, բացառություն են կազմելու այն անձին, ովքեր որ պատվաստված են, ովքեր հղի են եւ ունեն հստակ բժշկական հակացություն պատվաստման համար։ Իսկ եթե չփիշակ չհանձնեն, այսինքն 14 օրվա մեջ չներկայացնեն, ես չպատվաստվեմ, հետևանքով։ Հետևանքը աշխատանքի ուրեմն ներկայանալու մեջ է լինելու, այսինքն եւ հաջորդիվ այո, եւ հաջորդիվ իհարկե տվյալ կազմակերպությունը եւ ստուգանքներ կկրի չպահպանելու համար։ Եթե աշխատակիցը չի ներկայանում աշխատանքի որոշակի ժամկետներում, ապա այո, գործատուն իրավունք ունի նաև խզելու աշխատանքային պայմանագիրը։ Այո, ձեր նկարագրածը կարող է տեղի իհարկե չեմ տեսնում, ամեն ինչ արվում է սահմանադրության, Հայաստանի Հանրապետության օրենքների շրջանակներում, ուրեմն դուք ներողություն շարունակեմ, հա, եթե կարելի է։ Ուրեմն գիտեք, որ Հայաստանում գործում է բնակչության ուրեմն սանիտարահամաճարակային պաշտպանության մասին օրենքը, որը հստակ կետերով ամրագրումներ ունի, ինչի հողում կատարելով նաև ընդունվել են ենթաօրենսդրական ակտեր, եւ այդ ենթաօրենսդրական ակտերը բխում են օրենքներից, այսինքն այն նորմը, որը որ սահմանված է, ամբողջությամբ համապատասխանում է բոլոր պահանջներին եւ գործում է։ Իսկ գիտենք, որ մարդու իրավունքները կարող են սահմանափակվել միայն օրենքով սահմանված դեպքերում, այսինքն որևէ խնդիր այստեղ սահմանադրության օրենքների հետ մենք չունենք։ Տիկին Ավանեսյան, Տիկին Ավանեսյան, հանրային ծառայողի մասին օրենքում փոփոխություն է կատարվում, ամենայն դեպս իդրավում դրված է նախագիծը, եւ այստեղ կա ակնհայտ խտրականություն, նախագծով առաջարկվող նախագծում նշված է, որ վարչապետը, պատգամավորները եւ այլ մարմնի ղեկավարներ, եթե չպատվաստվեն, նրանք գործազուրկ չեն դառնա, իսկ օրինակ շարքային քաղաքացին, եթե չպատվաստի, ապա նա գործազուրկ դառնա։ Այս խտրականությունը ինչով է պայմանավորված, եւ միանգամից երկրորդ հարցը դա, արդյոք այստեղ կա պատվաստանյութերի հանդեպ անվստահություն, որ կարող է պատվաստանյութ ինչ-որ վտանգ պարունակել, եւ ղեկավար կազմի այսպիսով ապահովագրում են նրանց չպատվաստելով եւ գործազուրկ չդարձնելով։ Գիտեք, դուք մատնանշում եք հանրային ծառայության մասին օրենքը, այո, որի մեջ մտցված փոփոխությունները չեն կարող վերաբերվել քաղաքական պաշտող գրավողներին, բայց դա չի նշանակում, որ նրանք դուրս են մնում ընդհանրապես կարգավորման շրջանակից, նույն տրամաբանությամբ մասնավոր հատվածը եւս ունի իր կարգավորումների շրջանակը, որը որ որևէ խտրականության դեպք արդեն բացառվում է։ Բացի դրանից նշեմ, որ այս պահին նո կարող եմ ասել, որ վարչապետ, փոխվարչապետեր, նախարարներ, փոխնախարարներ, կարծեմ մենք արդեն 100% պատվաստման ցուցանիշ ունենք, եւ մինչեւ անգամ օրենքի կանոնի ներմուծումը դրսելորելով հանրային պատասխանատվություն, դուք հիշում եք, շատերը անգամ գարնանը, երբ որ մեր մոտ նոր էր սկսվում պատվաստման գործընթացը, առաջինը ցանկություն հայտեցին պատվաստվելու եւ պատվաստվեցին, այսինքն որևէ այստեղ խտրականության մասին խոսք լինել չի կարող։ Փոխնախարարների եւ վարչության պետերի օրինակ վարչության պետերի վերաբերում է դա։ Հանրային ծառայության մասին օրենքը իհարկե վերաբերվում է վարչության պետերին եւ այլն, իսկ փոխնախարարները եւ նախարարները քաղաքական պաշտոն են։ Գիտին Ավանեսյան, ինչու է հրահանգի չափը, որ բժշկական դիտումները պատասխանեն Ես հասկանում եմ, որ մամուլ հրապարակումները երբ որ
կա գրությունը, ներքին շրջանառության գրությունը ուղարկվել ձեր կողմից, ուշ հաստատություն էին, որպեսզի պետ պատվեր ժամանակավորապես սպասարկեն, որովհետև բյուջեն գումարները սպասվել են, և նույնիսկ պարտքունի, կառավարությունը պարտքունի ռիսկական կենտրոնները։ Եվ սրտաբանական այսինքն էի բաները սենդավորման հետ կապված հետեր կան բանակ։ Տեսեք, նախ ճիշտ ուրեմն հղումը կատարեք, այն գրագրությունը, որը իրականացվում է, այսպես ներկայացվում է ներքին հրահանգ եւ այլն եւ այլն, դա բացարձակ ներքին հրահանգ չէ, այլ հստակ ընթացակարգային ձևով, այո, մենք ունենում ենք ժամանակ առ ժամանակ գրագրություն բոլոր բժշկական կազմակերպությունների հետ։ Եվ այս դեպքն էլ իհարկե դրա մաս է կազմում, որևէ արտառոց այստեղ բան չկա։ Դուք գիտեք, որ բոլոր բժշկական կենտրոններն էլ տարվա սկզբին կնքում են պետական պատվերի շրջանակային պայմանագրեր և հստակ ձևակերպում են, թե տվյալ բժշկական կազմակերպությունը ինչ ծավալի պատվեր պետք է իրականացնի։ Եվ իհարկե բժշկական կազմակերպությունները պետք է ամեն ինչ անեն փորձելու մնալ այդ շրջանակային պայմանագրային գումարների մեջ, որտեղ մենք բոլորս հասկանում ենք, որ բյուջեն սահմանափակ է, և մենք պետք է հստակ ունենանք կանխատեսում և դիսցիպլին բյուջետային միջոցները իրականացնելու։ Տարվա կեսին, այո, ուղարկվել է գրություն, որ բժշկական կազմակերպությունները մնան իրենց պայմանագրային ուրեմն գումարների շրջանակներում և դիմելիության ուրեմն հոսքից կախված սպասարկեն ըստ հերթագրման սկզբունքի, որը կիրառելի է, նախընտրելի է, և մենք պետք է ունենանք պլանային հետազոտությունների, վիրահատական միջոցառումների ճիշտ պլանավորման մեխանիզմներ, որպիսի տարվա ընթացքում այն անձինք, ովքեր որ կարիք ունեն հրատաբժշկական օգնության սպասարկվեն այս հրատապության սկզբունքով, իսկ այն քաղաքացիները, որոնք կարող են սպասել որոշակի ժամանակ պլանային ուրեմն բժշկական օգնության, պետք է հերթագրման սկզբունքով անցնի։ Որևէ հերթման բան չկա, այո, մենք ժամանակ առ ժամանակ, այո, պետք է… Չէ, նայած հարցը ինչ է եղել, կներեք, պետք է ճշտել ինչ են հարցրել և ինչ է հերթվել։ Դուք ինչ կոնկրետ հարց եք ուղում, ես կոնկրետ պատասխանում եմ, որ այո, բժշկական կազմակերպությունները պետք է իրենց պայմանագրային պարտավորությունների շրջանակներում գործեն։ Բայց ներողություն, շարունակեմ։ Իհարկե մենք նկատում ենք դիմելիության աճ, նկատում ենք ցավոք սրտի հիվանդացության աճ։ Սա պայմանավորված է ինչպես COVID-ով, ինչպես հետպատերազմական նաև իրավիճակով, և մենք բոլոր միջոցները ձեռնարկում ենք, որ այն ուղղությունները, այն ծառայությունները, ծրագրերը, որոնք որ իսկապես հիմնավորված ունեն դիմելության աճ, ապա պետությունը իր պարտավորությունը քաղաքացիների առջև, ինչպես այս տարիների ընթացքում կատարել է, այնպես էլ կշարունակի կատարել։ Տեսեք, երբ որ կառավարությունը Նիկոլ Փաշինյանը ժամանակին հայտարարել է, օրինակ, որ արտաքաղաքականը հաստատող գումարների ծավալները մեծացրել է, սա նախադեպել համարում դա ներկայացրել որպես հեղափոխական փոփոխություն, և շատեր կոմիսիոնը նաև պոպուլիստաբար է դա ընկալվում, բայց հանրության կողմից որոշակի ոգևորություն առաջանում է։ Հիմա երբ որ այդ գումարները սպառվել են, և պարզվում է, որ նաև պարտքի պետությունը ուժ հաստատություն ունի, դուք ներկայացնում եք զահալիքը, որ թե ստացվեց, որովհետև ոսկե շատ է, դիմողները շատ են և այլն։ Հիմա այն ժամանակ, երբ որ հանրությանը պետք է մատուցել ձեր դրական աշխատանքը, այդ ժամանակ այդ ամեն ինչը չէր կանխատեսում, որ հիմա այդ գումարը առաջանում է։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք ընդգծում եք և փաստում եք, որ այո, այս կառավարությունը իսկապես շատ մեծ ծավալի աճ է ապահովել առողջապահական բյուջեի, և կարևորելով առողջապահությունը որպես սոցիալական պատասխանատվության հիմնական ուղղություն պետության կողմից, ապահովել է միայն երկու տարվա մեջ 30%-ի աճ բյուջետային միջոցների։ Եվ ես կխնդրեմ, որպեսզի հաջորդի ևս մենք ճշգրիտ փաստերը արձանագրենք, որ որևէ կոպեկ այդ կատարված ավելացումներից չի պակասել, բացարձակ։ Մենք միանշանակ պիտք է շարունակաբար ավելացնենք առողջապահության ծախսային հատվածը, և ի վերջո գանք, և դա մեր կարևորագույն ռեֆորմներից մեկն է լինելու համապարփակ առողջապահական ապահովագրությանը, բայց ես նորից եմ կրկնում, բյուջետային ուրեմն կարգապահությունը ևս շատ կարևոր գործիք է, զսպելու ծախսերը և այն միջոցները, որը լրացուցիչ կառավարությունը ուղղում է
դրանք ուղղել նոր ծրագրերի, նոր շահառուների խմբերի ավելացման, ծառայությունների որակի բարձրացման վրա։ Իսկ համարար քաղաքաշրջանի պատասխանատվությունների առումով ամենամարտիկը Հայաստանն է։ Սա կառավարության գաղափարը չէ համարում եւ արդյոք ձեր նախաձեռնությունը քանի որքի պատասխաններ նախնի։ Այո, մեր ցուցանիշները դեռ ես սա իհարկե ձախողում չեմ համարում, որովհետև մենք գնացել ենք այն ճանապարհով, որ նախ մարդկանց ճիշտ տեղեկատվություն ենք փորձել տրամադրել, փարատել նրանց կասկածները, եւ կարծում եմ, ես դա շատ լավ հաջողվել է։ Ես նորից պիտի նշեմ, որ եթե 5-6 ամիս առաջ մենք ունեինք 10% ընդամենը քաղաքացիների, ովքեր որ կողմ էին պատվաստմանը, այդ ցուցանիշը այսօր 40%-ից բարձր է։ Սա խոսում է, որ մեզ հավելյալ ժամանակ պահանջվեց քաղաքացիների մոտ վստահության շեմը բարձրացնելու, բայց նաև մենք տեսնում ենք բավական լավ դինամիկա վերջին 1 ամսվա ընթացքում, որը շարունակ